Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրու Բոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստմունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Մենք այնպիսի հուսահատ վիճակում էինք, որ Էնդրյուի ուղերձը կարծես կյանք լիներ մեզ համար, այն կարծես հորդում էր հեռուստացույցի միջոցով, եւ մեր կյանքի յուրաքանչյուր բնագավառ շտկվեց։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման չորեքշաբթի օրվա թողարկում։ Արդեն երրորդ շաբաթն է, ինչ ես սովորեցնում եմ մի թեմայի շուրջ, որն անվանել եմ հաստատուն հիմք։ Ես հրատարակել եմ բոլորովին նոր գիրք։ Առաջին անգամ է, որ այս թեման տրամադրվում է գրքի տեսքով։ Մենք ունենք նաև ձայնա եւ տեսա սկավառակներ եւ մի փաթեթ, որտեղ առաջարկվում է իմ կենդանի մեկնաբանությունները։ Ես կարծում եմ, որ սա մեր ծառայության լավագույնս պահպանված գաղտնիքն է։ Այն չպետք է գաղտնիք լինի, բայց ինչ-ինչ պատճառներով շատ մարդիկ չգիտեն այս մասին ու կասեմ ձեզ այն հրաշալի է։ Ես գրել եմ ծանոթագրություններ Աստվածաշնչի 31,000 խոսքից ավելի քան 22,000-ի համար։ Ես չգիտեմ, թերևս դա կազմում է Աստվածաշնչի մոտ 70%-ը, եւ դա հզոր է։ Եվ մենք այն անվանում ենք կենդանի մեկնաբանություններ, որովհետեւ ես շարունակում եմ ծանոթագրություններ ավելացնել։ Հենց երեկո ես գրեցի մի քանի ծանոթագրություններ եւ դա թվային ծրագիր է ու հենց այն բեռնեք ձեր համակարգչի մեջ ամեն անգամ, երբ մտնեք մեր կայք, այն անմիջապես ցույց կտա իմ նոր ծանոթագրությունը։ Այնպես որ դա հզոր է, դա իսկապես լավ է հաղորդման ավարտին դուք կստանաք անհրաժեշտ տեղեկություններ մեր նյութերի վերաբերյալ։ Այս ուսմունքը թերևս ամենահիմնարար բանն է, որ մենք սովորեցնում ենք։ Այն էական է այս հաղորդումը դիտող յուրաքանչյուր մարդու համար։ Գիտեք, մեր հաղորդումը դիտում են միլիոնավոր մարդիկ, մինչդեռ մենք ստանում ենք հազարավոր պատվերներ։ Դա նշանակում է, որ մարդկանց զգալի մեծամասնությունը չունի այս նյութերը։ Եվ ես տեղյակ եմ, որ ձեզանից ոմանք արդեն գիտեն սա, սակայն մեր հեռուստադիտողների մեծամասնությունը չգիտի այս ճշմարտությունները, կամ եթե նույնիսկ լսել է, այնուամենայնիվ դրանք չեն դարձել կյանքի համար հիմնարար ճշմարտություններ։ Սա ձեզ օգուտ կտա։ Ես իսկապես քաջալերում եմ ձեզ ձեռք բերել այս նյութը։ Այցելեք մեր կայք, փնտրեք այն արխիվում, որովհետև այն հիմնարար ճշմարտություն է։ Ես ժամանակ չունեմ ետ գնալու ու սովորեցնելու այն ամենը, ինչի մասին խոսել եմ վերջին 3 շաբաթվա ընթացքում, բայց հիմա մենք կանգ ենք առել Մարկոսի 4-րդ գլխի վրա ու ես սովորեցնում եմ սերմնացանի առակը, որը Հիսուսի խոսքերով բանալի է։ Այս առակը հասկանալը բանալի է նրա բոլոր առակները հասկանալու համար։ Դա նշանակում է, որ այս առակը առանձնապես կարևոր է մյուս առակներից։ Դուք պետք է հասկանաք այս բաները, եթե ցանկանում եք, որ Աստծո զորությունն արձակվի ձեր կյանքում։ Սա պնդում է, որին ես հավատում եմ իմ ողջ սրտով։ Այսպիսով մենք արդեն խոսել ենք Մարկոսի 4:14-ի մասին, նշելով, որ այս առակն իրականում սերմ ցանելու մասին չէ, չնայած դա օգտագործվում է որպես օրինակ։ Այն ցույց է տալիս, որ Աստծո խոսքը Աստծո արքայության համար էական է այնպես, ինչպես սերմը ֆիզիկական աշխարհի համար։ Կենդանի ամեն բան, ինչ տեսնում եք այս մոլորակի վրա, առաջանում է սերմից։ Ես եւ դուք կենդանիները, բույսերը, խոտը, ամեն բան առաջանում է սերմից։ Նմանապես Աստծո արքայության մեջ ամեն բան առաջանում է սերմից։ Այսպիսով, սերմնացանը սերմ է ցանում 4 տարբեր տեսակի հողերի մեջ։ Երեկ մենք խոսեցինք առաջին տեսակի մասին ու դա այնտեղն է, որտեղով մարդիկ քայլում են եւ գետինն այնքան է կոշտանում, որ սերմը չի կարողանում ներս թափանցել։ Ուստի երկնքի թռչունները գալիս եւ ուտում են գետնին ընկած սերմերը։ Սրա մեկնությունն այն է, որ երբ մարդու սիրտը խստացած է ու նա չի հասկանում Աստծո խոսքը, սատանան լիակատար հնարավորություն ունի մոտենալու եւ նրանից գողանալու խոսքը։ Որպեսզի Աստծո խոսքը գործի ձեր կյանքում, դուք պետք է հասկանաք այն։ Միակ մարդը, ումից սատանան հնարավորություն ունի գողանալու խոսքը, այն մարդն է, ով չի հասկացել Աստծո խոսքը։ Երբ Մարկոսի 4-րդ գլխի 15-րդ խոսքը համեմատում ենք Մատթեոսի 13-րդ գլխի 19-րդ խոսքի հետ, որը մի փոքր այլ կերպ է ձևակերպում միտքը, տեսնում ենք, որ պատճառը խոսքը չհասկանալն է,
Այսպիսով դուք պետք է հասկանաք Աստծո խոսքը։ Դա առաջին քայլն է Աստծո խոսքը ձեր կյանքում գործի դնելու համար։ Երկրորդ մարդու կամ երկրորդ տեսակի հողի մասին նկարագրված է 16-րդ խոսքում։ Այն ասում է. Նույնպես էլ քարքարոտ տեղում սերմվածները նրանք են, որոնք երբ որ խոսքը լսում են, շուտով ուրախությունով ընդունում են նրան, եւ իրենց մեջ արմատ չունեն, այլ առժամանակյա են, հետո երբ որ այն խոսքի համար նեղություն կամ հալածմունք է լինում, շուտով գայթակղում են։ Այսպիսով երկրորդ տեսակի հողը կամ ավելի ճիշտ երկրորդ տեսակի սիրտը մեծապես տարբերվում է առաջին տեսակից այն առումով, որ առաջին հողն այնքան կոշտացած էր, որ սերմը նույնիսկ չկարողացավ ներս թափանցել։ Այն մնաց գետնի մակերևույթին եւ թռչունները եկան ու կերան։ Սատանան ուներ լիակատար մուտք, որովհետեւ այդպիսի մարդիկ չունեին ոչ մի հասկացողություն։ Երկրորդ տեսակի մարդիկ ուրախությամբ ընդունեցին խոսքը։ Նրանք ոգևորված էին դրանից, սակայն գիտեք, որ վերջնական արդյունքն այն էր, ինչ առաջինի դեպքում եղավ, ու սա մի բան է, որ շատ մարդիկ չեն հասկանում։ Բոլորովին այլ բան է, երբ տեսնում եք, որ մարդը ոչ մի ցանկություն չունի Աստծո խոսքի համար։ Նա չի ցանկանում լսել Աստծո խոսքը, չի փնտրում Աստծուն, չի հաճախում եկեղեցի, չի կարդում Աստվածաշունչ, նա պարզապես ատում է Աստծուն։ Հեշտ է հասկանալ, թե ինչու նրա կյանքում խոսքը չի գործում։ Թեև նա կարող է լսած լինել կամ ինչ-որ մեկը կարող է նրա հետ կիսած լինել խոսքը։ Դա հեշտ է հասկանալ։ Սակայն ինչպես հասկանալ այն, երբ մարդը սիրում է Աստծո խոսքը եւ ոգևորվում խոսքից, սակայն իր կյանքում ավելի շատ արդյունք չի տեսնում, քան այն մարդը, ով Աստծուն չի փնտրում։ Սա որոշ հարցեր է առաջացնում ու մարդիկ ասում են, ինչու է այդպես։ Կրկին թույլ տվեք վերադառնալ այն ժամանակները, երբ ես սկսեցի իմ ծառայությունը։ Ես ցանկանում էի մարդկանց կյանքում տեսնել այն արդյունքները, ինչ ես էի տեսել։ Ես ցանկանում էի, որ այն, ինչ գործել էր իմ օգտին, գործեր նաև այլ մարդկանց օգտին։ Երբ տեսնում էի, որ մարդիկ ոգևորվում էին Աստծո խոսքից, ոգևորվում էի նաև ես ու մտածում, որ դա հաստատ գործելու է նրանց կյանքում։ Բայց ծառայության ավելի քան 50 տարիների ընթացքում ես տեսել եմ շատ մարդկանց, ովքեր ոգևորվում են խոսքից, նրանք աղաղակում, վազվզում ու թռչկոտում են ավելի բարձր, քան մյուսները, սակայն երբ ոտք են դնում գետնին, չեն կարողանում ուղիղ քայլել։ Ես հասկացել եմ, որ Աստծո խոսքի հանդեպ ոգևորվածությունը, հույզերը չեն երաշխավորում, որ մարդը պտուղ կբերի։ Ես չեմ ասում, որ հույզեր ունենալը սխալ է, սակայն ես հասկացել եմ, որ շատ մարդիկ արագ ոգևորվում են ու դա տևում է մի կարճ ժամանակ, այնպես որ նման բաներն այլևս ինձ վրա տպավորություն չեն թողնում։ Իրականում երբեմն, երբ ես ծառայում եմ Աստծո խոսքով, տեսնում եմ իրար կողք նստած երկու մարդու, որոնցից մեկը չափազանց ոգևորված է, իսկ մյուսը խոժոռված դեմքով նայում է ինձ։ Միգուցե դա մերժելու նշան է, բայց կարող է նաև ուշադրությունը կենտրոնացնելու նշան լինի։ Նա փորձում է կլանել խոսքը, ես ինքս արտակուս չեմ արձագանքում, երբ լսում եմ։ Իրականում ինձ մոտեցել են ծառայողներ եւ հարցրել, թե արդյոք իրենց խոսքը տհաճ է ինձ համար, իսկ ես պատասխանել եմ ոչ։ Ես պարզապես ուշադրությունս կենտրոնացնում եմ այն բանի վրա, ինչ դուք ասում եք։ Ինչևէ, ես հասկացել եմ, որ Աստծո խոսքի հանդեպ ոգևորվածությունը պտուղ չի բերում։ Երկրորդ տեսակի մարդն այն է, ով լսում է խոսքը եւ ուրախությամբ ընդունում այն, սակայն պատճառը, որ այն չի գործում, գրված է 17-րդ խոսքում, որտեղ ասվում է. «Եվ իրենց մեջ արմատ չունեն, այլ առժամանակյա են»։ Թույլ տվեք այստեղ մեկ այլ կարևոր բան ասել։ Կան 4 տարբեր տեսակի հողեր, որոնք նկարագրում են 4 տարբեր տեսակի սիրտ ունեցող մարդկանց, ու ես հավատում եմ, որ այստեղ կա առաջընթաց։ Ես չեմ կարող ասել, որ դա վերջնականապես այդպես է, սակայն իմ կյանքում ես գիտեմ, որ եղել է առաջընթաց։ Կար ժամանակ, երբ Աստծո խոսքը ուժգին հարվածում էր ինձ, սակայն երբեք ներս չէր թափանցում, բայց հետո ես հասա մի կետի, երբ Աստծո խոսքը ոգևորում էր ինձ, սակայն պտուղ չէր բերում։ Այն չէր գործում այնպես, ինչպես պետք էր։ Ուստի ես հավատում եմ, որ տեղի է ունենում առաջընթաց։ Սկզբում դուք խստասիրտ եք լինում խոսքի հանդեպ, հետո ոգևորվում եք խոսքով, սակայն դեռևս արմատ չունեք ձեր ներսում, ապա սկսում եք արմատներ գցել, բայց հիմա էլ պետք է գործ ունենաք նեղությունների ու հալածանքների եւ այս աշխարհի հոգսերի հետ, որոնք փորձում են խեղդել այդ խոսքը, ու դուք պետք է դիմակայեք այդ բաներին ու հասնեք 4-րդ տեսակի հողին, որտեղ արդեն խոսքը սկսում է գործել։ Այնպես որ ես հավատում եմ, որ մենք առաջընթաց ենք ունենում եւ այս առումով ես կարող եմ բերել իմ անձնական օրինակը։ Ես ու Ջեյմին ամուսնացել ենք 1972 թվականի հոկտեմբերի 27-ին։
Այդ ժամանակ մենք դեռ մկրտական եկեղեցում էինք, որտեղ ես քարոզում էի Աստծո խոսքը, որի համար ինձ հալածում էին ասելով, որ դա մկրտական ուսմունք չէ։ Ես չեմ կարող նման բան սովորեցնել, բայց ես տեսնում էի, որ Աստծո խոսքն ազդեցություն ունի։ Ես ոգևորված էի խոսքից, սակայն այն պտուղ չէր բերում այնպես, ինչպես ես գիտեի, որ պետք է բերեր։ Ես չէի հասկանում դրա պատճառը եւ հիշում եմ, որ մի անգամ ես ու Ջեյմին գնացել էինք Թավակոնի լիճ։ Մենք մնում էինք մեր ընկերոջ շարժական տնակում եւ մի քանի օր էր անցել, երբ Աստված խոսեց ինձ հետ։ Շաբաթ երեկո էր, ես ու Ջեյմին կարդում էինք Աստվածաշնչյան այս հատվածը ու ես ասում էի. Աստված, ինչու է այդպես։ Աստված խոսեց այս խոսքի միջոցով ու ասաց. դուք արմատ չունեք ձեր ներսում։ Այդ ժամանակ այսպիսի իրավիճակ էր։ Ես գտնվում էի մկրտական եկեղեցում, ստացել էի Սուրբ Հոգու մկրտություն, խոսում էի լեզուներով։ Սակայն այդ ամենը գաղտնի էի պահում, որովհետև դա չէր մտնում մկրտական վարդապետության մեջ, ու ես հոգևոր սնունդ էի ստանում ոչ թե իմ մկրտական եկեղեցում, այլ Քենեթ Քոփլանդի միջոցով, եւ պարբերաբար այցելում էի նրա հավաքույթներին։ Նա հավաքույթներ էր անցկացնում Ֆորթ Վորթի Will Rogers հանդիսասրահում, այդ ժամանակ ես ապրում էի Սիգովիլ Գարլենդի շրջանում։ Այն գտնվում էր Դալլաս-Ֆորթ Վորթ մետրոպոլիսին հակառակ կողմում, եւ ես ու Ջեյմին մեքենայով գնում էինք այնտեղ։ Քոփլանդն ամեն ամիս հավաքույթ էր անցկացնում այդ դահլիճում, որը տեղավորում էր մոտ 3500 մարդ։ Սակայն հավաքույթներին ներկա էր լինում 300-ից 400 մարդ, ու նա ոտքի էր կանգնում եւ ասում. «Շնորհակալություն հայր, որ այս վայրը լիքն է մարդկանցով»։ Իսկ ես այնքան նորելուկ էի, ես ոչինչ չէի հասկանում Աստծո խոսքից, ես չէի հասկանում, որ նա խոսում էր հավատքով եւ հռչակումներ անում։ Ես կարծում էի, թե նա գիտեր մի բան, որ ես չգիտեի։ Միգուցե մարդիկ ավտոբուսով էին գալիս, միգուցե նրանք ուշանում էին։ Ես այնքան խելամիտ չէի, որպեսզի հասկանայի, թե ինչի մասին էր նա խոսում, բայց ես ոգևորվում էի Աստծո խոսքից։ Կարծում եմ, որ շուրջ 1 տարի նա դավանում էր այդ բանը։ Նա Will Rogers հանդիսասրահում 1 տարվա մեջ 2 թե 3 ցերեկային հավաքույթներ անցկացրեց, եւ ես ու Ջեյմին ժամերով ճանապարհ էինք կտրում, որպեսզի հասնեինք այնտեղ ու մասնակցեինք հավաքույթներին։ Ես բոցավառվում էի լսելով Աստծո խոսքը, հետո վերադառնում էի մկրտական եկեղեցի եւ քարոզում այդ խոսքը։ Քոփլանդին լսելուց հետո մեր եկեղեցում հենց առաջին շաբաթվանից սկսեցին հրաշքներ տեղի ունենալ։ Դևերը դուրս էին քշվում, մարդիկ բժշկվում էին, ազատագրվում, խոսքը պտուղ էր բերում։ Հետո ես անընդհատ ենթարկվում էի Հովվի քննադատությանը։ Նա ինձ ասում էր, որ ես տարօրինակ բաներ եմ քարոզում, ճիշտ է, ամբողջությամբ չէր մերժում ինձ, սակայն միշտ փորձում էր ինձ յետ պահել, զգուշացնել, որ չմոլորվեմ։ Եվ այդ քննադատության պատճառով ես սկսեցի ավելի զգույշ լինել, ու երկրորդ շաբաթ դարձյալ որոշ լավ բաներ տեղի ունեցան, սակայն երրորդ շաբաթում, չնայած նրան, որ ես քարոզում էի նույն բաները, ինչ լսել էի Քենեթ Քոփլանդից, մարդկանց ականջները կարծես խուլ լինեին, նրանք քնում էին, իսկ խոսքը ոչ մի պտուղ չէր տալիս։ Եվ դրանից հետո ամեն անգամ այդպես էր լինում։ Ես մարդկանց նույնիսկ ասում էի, որ 1 կամ 2 շաբաթ ես հզոր բաների ականատես էի լինում, բայց հետո հաջորդ շաբաթների ընթացքում, երբ ծառայում էի խոսքով, ոչինչ տեղի չէր ունենում։ Ես նորից մասնակցում էի Քենեթ Քոփլանդի հավաքույթին, որպեսզի կրկին բոցավառվեի ու կարողանայի քարոզել։ Սա բազմիցս կրկնվում էր, ուստի ես արդեն գիտեի, թե ինչ էր տեղի ունենալու։ Եվ մեր ամուսնությունից անմիջապես հետո ես Ջեյմիի հետ աղոթեցի ու ասացի, ինչու դա չի շարունակվում, ինչու դա չի գործում 3-4 շաբաթում։ Ինչու է դա գործում միայն 1 կամ 2 շաբաթ այն բանից հետո, երբ գնում եւ լսում եմ խոսքը։ Ու Աստված խոսեց ինձ հետ այս սուրբ գրային խոսքի միջոցով։ Պատճառն այն էր, որ ես արմատ չունեի ինձանում։ Ես քարոզում էի մեկ այլ մարդու հայտնությունը, դա իմ հայտնությունը չէր եւ նշանակություն չուներ դա ճշմարտություն էր թե ոչ։ Եթե դուք ձեր ներսում արմատներ չունեք, ապա դա ընդամենը կտևի մի կարճ ժամանակ, ու երբ խոսքի համար նեղություն եւ հալածանք բարձրանա, դուք կգայթակղվեք։ Այստեղ գայթակղվել բառը չի նշանակում, որ դուք պարտադիր կերպով մերժում եք այն բաները, որ ասում եք կամ լսում։ Դուք դարձյալ հավատում եք, բայց գայթակղված եք։ Դա նշանակում է, որ դուք վիրավորված եք, որ դուք զգույշ եք։ Դուք կորցրել եք ձեր խանդավառությունը, որովհետև գիտեք, որ քննադատության եք ենթարկվելու։ Դա է գայթակղվելը։ Ու երբ դուք այդպես եք անում, դա ոչ մի պտուղ չի բերում։ Այսպիսով Տերն ինձ ցույց տվեց, որ խնդիրն այն էր, որ ես քարոզում էի մեկ ուրիշի հայտնությունը։
Դա իմ հայտնությունը չէր, ես դա ընդունել էի որպես ճշմարտություն, ես ուրախացել էի դրա համար, սակայն դա չէր արմատավորվել իմ ներսում ու ես պետք է թույլ տայի, որ խոսքը արմատ գցեր իմ ներսում։ Ես կվերադառնամ սրան, ես դեռ շատ բան ունեմ ասելու, բայց թույլ տվեք օգտագործել մեկ այլ առակ, որը Հիսուսը սովորեցրեց այդ նույն օրը, դա գրված է Մարկոսի 4-րդ գլխի 30-րդ խոսքից սկսած։ Եվ ասում էր, ինչի նմանեցնենք Աստծո արքայությունը կամ ինչ առակով առակի բերենք նրան։ Նման է մանանեխի հատի, որ երբ հողի մեջ սերմվում է, երկրից վրա եղած սերմերից փոքրն է։ Եվ երբ որ սերմվում է, բուսնում է եւ ամեն բանջարից ավելի մեծ է լինում, եւ մեծ ճյուղեր է արձակում, մինչեւ որ կարողանում են երկնքի թռչունները նրա հովանիի տակ բնակվել։ Ու ես հստակ հիշում եմ, թե որտեղ էի իրականում ես գտնվում, երբ Աստված խոսեց այս խոսքը։ Ես Վիետնամում էի։ Դա Վիետնամում գտնվելու առաջին շաբաթն էր, նախքան իմ հրդեհաշիջման ռազմակայան ուղարկվելը, եւ մենք դեռ վերապատրաստում էինք անցնում։ Այդ օրը նախաճաշին մեզ մոտ մարդիկ եկան եւ կամավոր խնդրեցին, ու ես կասեմ ձեզ, այն բաներից մեկը, որ բանակում սովորում եք, կամավոր չգրվելն է։ Նկատի ունեմ, որ դա հազվադեպ է լավ բան ենթադրում, ու այդ օրը մենք անցնելու էինք գազի խցիկի միջով։ Մեզ ենթարկելու էին արցունքաբեր գազի ազդեցությանը, սովորեցնելու էին, թե ինչպես հագնենք մեր դիմակները, մաքրենք դրանք եւ այլն, այնպես որ դա վերապատրաստման դասընթաց էր։ Ու ես չեմ խորանա գորշ մանրամասների մեջ, բայց արցունքաբեր գազի հետ կապված ես այնպիսի բացասական փորձառություն էի ունեցել, որ անկեղծորեն մտածում էի, որ կմահանամ։ Նկատի ունեմ, որ դա շատ վատ էր։ Պարզապես բառեր չեմ գտնում դա նկարագրելու համար։ Ուստի Վիետնամում գտնվելու հենց առաջին շաբաթում, երբ ասացին, որ մեզ ուղարկելու են այդ գազի խցիկի միջով անցնելու ու միաժամանակ եկան կամավոր խնդրելու, ես պատրաստ էի համաձայնել անկախ այն բանից, թե ինչ փորձարկման էի ենթարկվելու։ Ավելի լավ կլիներ, որ ինձ վրա կրակեին, քան կրկին անցնեի այդ գազի խցիկի միջով։ Այնպես որ ես կամավոր գրվեցի, չիմանալով, թե ինչ էր տեղի ունենալու։ Պարզվեց, որ ինձ դարձրին զորանոցի պահակ։ Մինչ բոլորն անցնում էին գազի խցիկի միջով, ես մահճին պառկած Աստվածաշունչ էի կարդում, աղոթում, երգում, երկրպագում Տիրոջը, հրաշալի ժամանակ անցկացնում։ Այդ ժամանակ Սուրբ Գիրքը կարդալիս ես կանգ առա հենց այս հատվածի վրա, Մարկոս 4:30-32 ու ասացի Տիրոջը. Աստված, սա հենց այն է, ինչ ես ուզում եմ։ Ես իսկապես հավատում էի, որ Աստված կանչել է ինձ ծառայելու, ու ես ցանկանում էի, որ այդ ծառայությունն այնքան մեծ լիներ, ինչպես այս ծառը, որն այնքան է մեծանում, որ երկնքի թռչունները գալիս եւ հովանի են գտնում նրա ճյուղերի մեջ։ Ես տեսնում էի իմ ծառայության աճը ու ասում, Աստված, ես ուզում եմ այնպիսի ծառայություն, որը ձգվում եւ հասնում է մարդկանց ամբողջ աշխարհով մեկ։ Եվ այնտեղ պառկած ես երազում էի ու մտածում այդ ամենի մասին, երբ Տերը խոսեց ինձ հետ ու ասաց. Էնդրյու, եթե ես կատարեի քո խնդրանքը եւ տայի քեզ այդ համաշխարհային ծառայությունը այն արմատներով, որ դու ունես, եթե ես քեզ տայի այդ հսկայական ծառը մեկ մատնաչափ ունեցող արմատով, ապա երբ առաջին թռչունն իջներ նրա ճյուղին, ամբողջ ծառը գետնին կտապալվեր։ Ամենափոքր քամին արմատախիլ կաներ այդ ծառը։ Նա ասաց, քո խնդիրն այն է, որ դու արմատ չունես։ Դադարիր անհանգստանալ աճի համար, կարևորը արմատն է։ Դու պարզապես արմատ գցիր Աստծո խոսքի մեջ, եւ դրան կհաջորդի աճը։ Դա ինձ համար հայտնություն էր եւ Վիետնամում գտնվելու ժամանակ դա ինձ ուղղություն տվեց։ Ու մինչ ես գտնվում էի հրդեհաշիջման ռազմակայանում, օրական 15-ից 16 ժամ ես նստում եւ Աստվածաշունչ էի կարդում ու արմատներ գցում Աստծո խոսքի մեջ։ Դա հզոր էր, ու ես ասում եմ ձեզ, որ սա է պատճառը, որ եթե Աստված պատասխան տա ձեզանից շատերի աղոթքներին ու շնորհի այդ աճը, լինի դա ծառայության մեջ, բիզնեսի մեջ կամ ցանկացած այլ բնագավառում, եթե նա պատասխանի ձեր խնդրանքին ու դուք չունենաք հիմք, չունենաք անհրաժեշտ արմատներ, դուք կձախողվեք։ Ահա մեկ այլ օրինակ։ Երբ ես սովորում էի 6-րդ դասարանում, հիշում եմ, որ խոսելու համար իմ ուսուցիչն ինձ նստեցրեց առաջին նստարանին ուղիղ իր դիմաց, որպեսզի չկարողանայի որևէ բանով տարվել։ Մենք դասարանում մի գիտափորձ անցկացրինք, վերցրեցինք երկու մեծ տերարիում, որոնք այսքան բարձրություն ունեին, ու դրանցից մեկի մեջ լցրեցինք մոտ 1 ոտնաչափ հող, իսկ մյուսի մեջ ընդամենը 1 մատնաչափ։ Տերարիումները չափերով նույնն էին, եւ երկուսն էլ դրված էին ուսուցչի սեղանին, ուղիղ իմ դիմաց։
Դրանցից յուրաքանչյուրի մեջ տնկեցինք լոլիկի սերմեր։ Նրանք ունեին նույն ջերմաստիճանը, նույն լույսը, ամեն ինչ նույնն էր, բացի հողի քանակից։ Ու ես հիշում եմ, որ այն լոլիկի սերմը, որը տնկված էր քիչ հողի մեջ, ընդամենը մի քանի օրում ծլեց ու փոքրիկ տերև տվեց։ Այն հասել էր 1 ոտնաչափ բարձրության, երբ մյուս սերմը նոր փորձում էր ճեղքել հողը։ Սկզբում թվում էր, թե ծանծաղ հողի մեջ տնկածն ավելի լավ էր աճելու։ Բայց գիտեք ինչ, այն չուներ արմատային համակարգ։ Այն չուներ խորություն, ուստի չէր կարող պահել իր աճը։ Եվ մինչ մյուս սերմը պատրաստվում էր ճեղքել հողը ու ծլարձակել, ծանծաղ հողի մեջ տնկածն արդեն սպիտակել էր և օր-օրի թորոմում ու չորանում էր։ Ամեն օր ես տեսնում էի դա։ Դա ուժեղ օրինակ էր։ Մյուս հողի մեջ տնկված սերմին ավելի երկար ժամանակ պահանջվեց աճելու համար։ Այն ջանք էր թափում, որպեսզի ձևավորեր արմատային համակարգ, ինչը կկարողանար պահել բույսի աճը։ Հետո այն այնքան բարձրացավ, որ մենք ստիպված եղանք այն ամրացնել փայտին, այնուհետև ի հայտ եկան լոլիկի պտուղները։ Դա հզոր օրինակ է ու ձեզանից ոմանք այդպիսի աճ, այդպիսի պտուղ են ցանկանում, սակայն ձեր արմատները խորը չեն։ Դուք չեք կարող պահել այդ աճը, և իրականում Աստծո բարությունն ու շնորհքն են, որ ետ են պահում ձեր աղոթքի պատասխանները, որովհետև եթե նա ձեզ տար այդ ազդեցությունը, այդ աճը կլինի դա բիզնեսի մեջ, ամուսնության մեջ, ծառայության կամ որևէ այլ բանի մեջ, ապա դուք չունեք այն արմատը, որը կկարողանար պահել այդ աճը։ Գիտեք, արդեն 50 տարի է, ինչ ես լրջորեն փնտրում եմ Տիրոջը։ Ես վերստին ծնվել եմ 60 տարի առաջ։ Սակայն ավելի քան 50 տարի է ամբողջ սրտով փնտրում եմ Աստծուն և արմատներ գցում իմ մեջ, ու հենց հիմա մեր ծառայության մեջ կատարվում են այնպիսի բաներ, որոնք այնքան ճնշող են, որ կարող էին տապալել ինձ։ Եթե ես չունենայի այս հիմքը, այս արմատները, ու եթե Աստված 10, 20, 30 տարի առաջ դներ ինձ այն դիրքում, որի մեջ հիմա կամ, ես չէի կարողանա գլուխ հանել այդ ամենից։ Ես չունեի արմատներ, և իրականում Աստծո բարությունն ու շնորհքն էին, որ ետ պահեցին իմ ծառայությունն ընդլայնվելուց, որովհետև ես չէի կարողանա դիմանալ ճնշմանը։ Այն բառացիորեն կկործաներ ինձ։ Գիտեք, երկար ժամանակ ես սա չեմ հաշվարկել, սակայն վերջին անգամ ես հիշում եմ, որ 1 ժամվա համար ինձ հարկավոր էր ավելի քան $1700, իսկ օրն ունի 24 ժամ, շաբաթը 7 օր, տարին 365 օր, $7000-ից ավել։ Այսօր ես հեռարձակում եմ այս հաղորդումը և այն տևում է գրեթե 30 րոպե։ Ընդամենը վերջին մի քանի րոպեում ինձ հարկավոր էր $3500, ու սա պատահում է ոչ միայն ցերեկային, այլև գիշերային ժամերին։ Դա մեծ ճնշում է։ Եթե Աստված ինձ այդպիսի պատասխանատվություն տար, եթե ես այդպիսի կարիքներ ունենայի 20 տարի առաջ, ես կտապալվեի։ Ես չէի կարողանա այդ ամենի տակից դուրս գալ, բայց ես աճել եմ։ Ես վերցրել եմ Աստծո խոսքը, տեսել եմ, թե ինչպես է Աստված մատակարարում, ինչպես անցյալ շաբաթ սովորեցնում էի, սկզբում խոտն է, հետո հասկը, ապա լցված ցորեն հասկի մեջ։ Կա աճ։ Եվ այդ պատճառով ես կարող եմ հանգիստ քնել։ Ես քնում եմ օրական 7, 8, երբեմն 9 ժամ։ Ես քնելու հետ կապված որևէ խնդիր չունեմ։ Գիտեք ինչու՞, որովհետև իմ ներսում արմատ կա։ Ես ապավինում եմ Աստծուն, որովհետև ես ոչինչ չէի կարողանա անել, եթե Աստծո խոսքն իմ ներսում չլիներ։ Նույնը ձեզ է վերաբերում։ Նախքան պտուղ ունենալը, Աստծո խոսքը պետք է արմատավորվի ձեր սրտում։ Դուք լսել եք մեր կայքի մասին, այն նոր է և բարելաված, մենք այն նախագծել ենք մտածելով ձեր մասին, այժմ դուք կարող եք այն արագ թերթել ձեր շարժական սարքերի միջոցով, այնտեղ կգտնեք այն ամենը, ինչ ակնկալում եք տեսնել, իսկ եթե որևէ բան չկարողանաք գտնել, ապա որոնման դաշտը կգտնի, դա հեշտ է, արագ և իմաստալից։ Այցելեք awmi.net։ Եկեք և միացեք մեզ 2019 թվականի բժշկությունն այստեղ է համաժողովին։ Սա կլինի բժշկության և Աստծո խոսքից ներշնչվելու արտասովոր ժամանակ։ Ձեր օրացույցի վրա նշեք օգոստոսի 13-ից 16-ը և եկեք Կոլորադոյի Woodland Park մասնակցելու այս համաժողովին, որի մուտքն ազատ է բոլորի համար։ Աստված բերել է մեզ այստեղ, որպեսզի փոխի մեզանից յուրաքանչյուրին։ Ամենամեծ բաներից մեկը, որ յուրաքանչյուր ոք այստեղ փնտրում է, փոփոխությունն է։ Փոխվել, աճել, վերապրել Աստծո գերբնական վկայությունները ձեր կյանքում։
Խարիսը հսկայական ազդեցություն է թողել ինձ վրա, այն բացել է այնպիսի դռներ, որոնք ես երբեք չէի կարողանա ինքնուրույն բացել։ Խարիս աստվածաշնչյան քոլեջում դուք սովորում եք ինչպես իրականացնել ձեր սրտի երազանքներն ու ցանկությունները, սկսել ձեր բիզնեսը կամ այն, ինչ ցանկանում եք։ Ընդամենը 2 տարի եմ սովորել քոլեջում ու այս պահին չեմ պատկերացնում, թե ինչպես կարող էի կյանքն անցկացնել առանց այստեղ սովորելու։ Ամենամեծ բանը, որ կարող եք անել, ձեր միտքը Աստծո խոսքով նորոգելն է։ Դուք ամբողջովին կկենտրոնանաք ձեր նպատակի, պարգևների եւ կոչման վրա ու դուրս կգաք եւ կփոխեք աշխարհը։ Ամեն։ Դուք կարող եք որոշել ձեր ճակատագիրը։ Տերը մեծամեծ բաներ է անում այս ծառայության միջոցով, ամբողջ աշխարհով մեկ մարդկանց կյանքերը փոխվում են։ Եվ փառք Աստծուն, ապագան այնքան պայծառ է, որ պետք է աչքերս կոծեմ այն նայելու համար։ Ասում եմ ձեզ, մարդկանց կյանքերը փոխվում են, սակայն շատ գումար է պահանջվում, որպեսզի կատարենք այն ամենը, ինչ Աստված առաջնորդում է մեզ անելու։ Եվ եթե դուք դեռ չեք դարձել մեր գործընկերը, ապա ես քաջալերում եմ միանալ մեզ։ Դուք ներդրում եք կատարում մի ծառայության մեջ, որը դիպչում է մարդկանց սրտերին ամբողջ աշխարհով մեկ։ Եվ ես խոստանում եմ, որ երբ դուք գնաք երկինք, չեք զղջա, որ չեք ունեցել հարթ էկրանով 3-րդ հեռուստացույցը կամ որևէ նորագույն տեխնիկա ու փոխարենը կարողացել եք ներդրում կատարել մարդկանց կյանքերի մեջ։ Սա երկրագնդի ամենակարևոր գործն է, ուստի աղոթեք այսօր մեր գործընկերը դառնալու եւ մեզ միանալու համար։ Շնորհակալություն, որ դիտում եք Ավետարանի ճշմարտությունը Էնդրու Ոմեքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա Ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք 3w.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Ավետարանի ճշմարտությունը դիտելու համար եւ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք գտնել դրանք մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք, awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր, այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրու Ոմեքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք 3w.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար Ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրու Ոմեքի հետ։